Electronain nor gortzikner, khagakhatsneri intsunelutyan kentron, zangeri spasarkman hamar ընդլայնված կազմ. Հարկադիր կատարումն ապահովող ծառայությունում փորձում են աշխատանքը կազմակերպել հնարավորինս բաց, թափանցիկ, քաղաքացիների համար հասանելի. Այս տարի կառույցը բարելավել է գործունեության արդյունավետությունը, ընթացք տվել ավելի քան 2.5 միլիոն կատարողական վարույթի. Ծառայության ստորաբաժանումների մարզային բաշխվածության հարցը լուծելու համար առաջիկայում ծրագրում են ստեղծել շարշական գրասենյակներ. Քաղաքացիների ընդունելության նոր կենտրոն հարկադիր կատարումն ապահովող ծառայությունում. Դիմումներ, հայտարարագրեր, վարույթի նյութերի հետ ծանոթացում, գործողություններն իրականացվում են քաղաքացիների համար հարմար միջավայրում։ Անհրաժեշտության դեպքում կենտրոնի աշխատակիցը կարող է կապ հաստատել հարկադիր կատարողի հետ, ապահովել դեմ-առ-դեմ շփում։ Ծառայության նկատմամբ լարվածությունը շատ հաճախ առաջանում է նաև ոչ բավարար տեղեկացվածության հետևանքով։ Եթե քաղաքացին այցելել է ծառայություն և տվյալ վարույթը իրականացնող հարկադիր կատարողը ծառայության տվյալ բաժնում չի, առանձնացվում են հարկադիր կատարողներ, ովքեր իջնում են և քաղաքացուն տրամադրում են անհրաժեշտ տեղեկատվությունը։ Կենտրոնը ստեղծվեց հենց քաղաքացիների դիմումով ու պահանջող նպատակը ծառայության աշխատանքն ավելի բաց, թափանցիկ դարձնելն է։ Հարկադիր կատարողի գործառույթները հանրության շրջանում միանշանակ չեն ընդունվում։ Արդարադատության նախարարությունում հետևողական են նրանց իմիջի բարձրացման հարցում։ Բացառվում է դեպք, որ որևէ դիմումը անպատասխան, նախարարության վերահսկողական վարչությունը, ինչպես կոնկրետ դիմումներով, այնպես էլ սեփական նախաձեռնությամբ խնդրահարույց դեպքերը քննում է և ուսումնասիրություններ է կատարում, անպատասխան արձագանքներ է ստանում։ 2022-ի առաջին 10 ամսվա տվյալով 15 հարկադիր կատարողի նկատմամբ կիրառվել է կարգապահական տույժ, մեկը ստացել է խիստ նկատողություն, 5-ը նկատողություն, եղել են նաև նախազգուշացումներ։ Կառույցում խիստ ուշադրություն են դարձնում կադրային քաղաքականությանը, աշխատանքի գրավչության համար էլ ստեղծում են լրացուցիչ մեխանիզմներ։ Սեպտեմբերից գործարկվել է պիլոտային ծրագրով հարկադիր կատարողների վարձատրության արդյունքահեն համակարգ։ Այս տարի ընթացք է տրվել ավելի քան 2.5 միլիոն վարույթի ֆիզիկական, իրավաբանական, բնական անձանց պետության օգտին բռնագանձվել է մոտ 46 միլիարդ դրամ, 5 միլիարդով ավելի քան 2021-ին։ Հարկադիր կատարման համակարգի գլոբալ արդյունավետության ամենահիմնարար ցուցիչներից մեկը կատարման արդյունավետությունն է։ Այսինքն հարկադիր կատարման ներկայացված ակտերից քանի տոկոսի հաստացի կատարումն է ապահովում։ Եվ այս առումով մենք շատ կարևոր ցուցանիշ ունենք, շուրջ 35% 2022 թվականին ընթաց տրված վարույթների հաստացի կատարման հիմքով կարճվել է։ Ընդլայնել են թեժգծի սպասարկման կենտրոնի աշխատակիցների թիվը, ստեղծել առանձին խումբ միայն արգելանքների համար։ Անձնական գրասենյակ, հետախուզումներ, վճարում և կարճում, ծառայության կայքի թվային գործիքներով էլ կարելի է վարույթների, դրանց ընթացքի մասին իմանալ ցանկացած ինֆորմացիա։ Մենք այժմ աշխատում ենք ծառայության նոր էլեկտրոնային համակարգի ստեղծման, մշակման և ներդրման ուղղությամբ, որի վերջնական ներդրման արդյունքում մենք ունենալու ենք ամբողջական շղթան կատարողական վարույթի էլեկտրոնային թվային։ Վերջին տարիներին աճում է ծառայության փաստացի եկամտաբերությունը, եթե 2018-ին տարբերությունը խիստ բացասական էր մոտ 1.2 միլիարդ դրամ, 2022-ի 11 ամսվա տվյալով գանձված կատարողականը փաստացի ծախսից գրեթե նույնքան ավելի է։ Առաջիկայում ծառայությունում նախատեսում են ստեղծել շարժական գրասենյակներ մարզային բաշխվածության հարցը լուծելու համար։